Սիրելի հայրենակիցներ, ես դիմում եմ ձեզ, որովհետև կարծես թե անիմաստ է դիմել այս մարդկանց, մենք ունեինք անկեղծ ասած հույս, որ կան այս շարքերում հայրենասեր մարդիկ, ովքեր հասկանում են, որ Նիկոլ Փաշինյանը չի կարող համաշխարհային պատմության մեջ լինել այն բացառիկ ղեկավարը, ով կապիտուլացնելով իր երկիրը, պիտի շարունակի ֆեյքերով, իդեպ լավ լուր, ֆեյք ինդուստրիան հովանավորող երկու օլիգարխները այլևս հրաժարվել են ֆեյք ինդուստրիան ֆինանսավորել, և եթե նկատում եք Երևանից ֆեյք գրողների պակաս, հույս ունենանք, որ այն մյուս երկուսը, որոնց նկարներ ես իմիջում տեղադրել եմ, կհրաժարվեն։ Սիրելի ժողովուրդ, դուք, մենք ձեզ հորդորեցինք չգալ ազգային ժողով, ասելով, որ կլինեն այս շարքում նստած ողջախոհ մարդիկ, ովքեր կհասկանան, որ իրենք կրում են Նիկոլ Փաշինյանի հետ հավասարապես պատասխանատվություն պարտության համար, որտեղ 2.5 տարի Նիկոլը ասում էր, լավ եմ անում, ինչ ուզում եմ բանակցում եմ, ձեզ չպտի աջոտամ, իմ զրոյական կետից եմ սկսում, իր կիրթ գործընկեր Ալիևի հետ սուրճ էր խմում, լիֆտերում բանակցում էր, և երբ որ հիշեք Գագիկ Ծառուկյանը այս ամբիոնից, որ դուք միահամուր տվեցի ձեր հավանությունը անձեռնմխելիությունից զրկելու, ասեց, տվեք պատասխան ժողովրդին, այդ ինչ եք բանակցում, ինչ եք անում, դուք հրհրում էիք, և երբ որ մենք կանգնեցինք այս իրողության առջև, դուք հիմա ասում եք, ոչ, մենք պահելու ենք մեր իշխանությունը։ Գիտեք, ինձ համար ամոթ էր, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, երբ լսում էի 2 օր առաջ Ռուսաստանի նախագահին, ով ասում էր, Ղազաչեցոց և Դադիվանքը իմ անձնական հովանավորության տակ է լինելու։ Այսպես զուգահեռաբար հիշեցի Նիկոլ Փաշինյանին, ով ասեց, որ տրանսգենդեր մելը իմ անձնական հովանավորության տակ է լինելու։ Այս ամբյոնում քննարկվելու է մեկ հարց, Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հարցը։